Ողջույն, 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօրին հյուրն է Արցախի ազգային ժողովի արթարություն խմբակցության ղեկավար, արթարություն եւ վերադարձ հասարակական կազմակերպության համահիմնադիր Դավիթ Գալստյանը։ Բարև ձեզ, պարոն Գալստյան, շնորհակալ եմ ձեզ ընկալվելու համար։ Բարև ձեզ, ձեզ էլ շնորհակալություն։ Երեք պարզ դարձավ, որ ձեր հորեղբայրը Սարգիս Գալստյանը, ով գտնվում էր Ստեփանակերտում իր կնոջ հետ, վերադարձել է Հայաստան եւ նրան Գորիսում ձերբակալել են, նրան լրտեսության համար քննչական կոմիտե ներկայացրեց, որ մեղադրանք է առաջադրվել եւ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Բավականին ծանր մեղադրանք է նրան առաջադրվել, ձեր հորեղբայրն է եւ ծանոթ է իր գործունեությանը, արդյոք նա կարող է լրտեսությամբ զբաղվել։ Քանի որ արդեն իսկ այդ հարցը գտնվում է իրավաբանների դիրույթում եւ չունենալով ինձ որևէ հստակ ինֆորմացիա կամ հաստատող կամ հերքող, ես չի ուզենա ելնելով գործին առնչվող հետագա հարցերից մեկնաբանել, թե ինչ գործնեություն կամ ինչու, իմ համար նույնպես շատ զարմանալի էր, երբ որ արդեն իսկ մամուլում այդ տեղեկությունները հայտնվեցին, ես ինքս մամուլից եմ իմացել այդ տեղեկությունները, քանի որ տևական ժամանակ կապ չկար եւ իրականում չեմ կարող պատկերացնել, թե այդ 6 ամիսների ընթացքում Ստեփանակերտում իրականում ինչ է կատարվել, այդ իսկ պատճառով զերծ կմնամ այս պահին որևէ մեկնաբանություն անել այդ գործի միջև իրավապահները իրենց աշխատանքը կավարտեն եւ հետո արդեն իսկ իրավական գնահատականից հետո վերջնական այդ մասին արդեն կխոսենք։ Իսկ դու կասկածներ ունեք այդ առումով, ինչի մեջ որ մեղադրվում է։ Չգիտենք էլ ինչի մեջ է մեղադրում, իր դրվագը։ Դե քննչական կոմիտեն ներկայացրեց լրտեսության մեղադրանք, որի եւ չբացեց, թե ինչ գործնեության մասին է խոսքը, ես չեմ կարող, քանի որ հաշվի առնելով որ հենց Սարգիս Գալստյանը իր աշխատանքային կարիերան սկսել է հենց ազգային անվտանգության ծառայության որպես աշխատակից, ես չեմ կարող որևէ ձև մեկնաբանել իր այդ առարկները։ Իր հետ կապված փաստորեն վաղ մի քանի ամիս առաջ արդեն սկսվեց այդ խոսակցությունները, այդ կասկածանքները լրտեսության հետ կապված, հիշում եք աղմուկը, որ բարձրացավ, նույնիսկ ասում են, որ Ստեփանակերտում պարեկ է նշանակվել, որը իհարկե հերկվեց։ Ամեն դեպքում այս կասկածները եւ սևեռվածությունը իր վրա ինչով է պայմանավորում, նրա այնտեղ մնալով։ Երևի թե ես չեմ կարող ուրիշների կասկածները մեկնաբանել եւ անհատների կողմից ինչ որ այսպիսի լուրեր տարածելը, դա զրպարտություն էր, քանի որ առայսօր չկա արդեն իսկ արձանագրված այդ փաստերը, ուղղակի մեղադրանք է, որը ժամանակը ցույց կտա, թե իրավական գնահատականից հետո նոր կարող ենք խոսել այդ մասին, իսկ մինչեւ իրավապահների գնահատականը տալը ցանկացած անձի այդ թեմայով որևէ մի այլ անձի մեղադրելը, դա զրպարտություն է։ Իսկ ինչու հենց այդ մեղադրանքը կարծում եք իրեն առաջադրվեց, ինչով է սա պայմանավորվում, որովհետև ծանր մեղադրանք է իսկապես բավականին։ Ես չեմ կարող, նորից եմ կրկնում, քանի որ ոչ իր հետ եմ խոսացել, ոչ ծանոթ եմ գործին, ինչ որ այս առընչությամբ ասել այն, որին տեղյակ չեմ, այսինքն գուշակությամբ զբաղվել այն էլ այդ հարցում, ես դա կորեկտ չեմ գնա։ Իսկ ինչու էր որոշել, որ վերադառնաս, մշտական բնակության էր գալիս, թե ժամանակավոր էր, տեղյակ չեք, չեք խոսել իր հետ։ Ոչ իր հետ եմ խոսացել, ոչ տեղյակ եմ, ու ամիսներ առաջ կապը կտրվել էր եւ չգիտի, ես մամուլից եմ տեղեկացել, որ նա եկել է Երևան եւ ձեր արդեն իսկ ձերբակալվել է եւ մեղադրանք է առաջադրվել։ Ընդհանրապես այս ամենը, նորից եմ կրկնում, ես քանի որ մամուլից եմ իմացել, չեմ կարող որևէ ձև կամ հերքել կամ հաստատել կամ ինչ որ արդարացում փորձել գտնել, չկա, քանի որ նորից եմ կրկնում, ընդհանրապես տեղեկություն չունեմ եւ դա չենք ասում ասելու համար, այլ ինչ իրականությունն է, այն եմ ես ձեզ ասում, եւ չունենալով որևէ տեղեկություն, որևէ հիմք,
այդ հարցի մասին խոսելը ուղղակի գուշակություն է։ Բայց ունեք վստահություն, որ օրինակ ինքը բացառում եք, որ լրտեսությամբ զբաղված լիներ։ Քանի որ ես ասացի, որ նա իր աշխատանքային կարիերան սկսել է հենց ԱԱՑ-ից, ես չեմ բացառում, որ նա շատ ավելի լավ գիտակցում է, թե ինչ հոդված է լրտեսությունը, եւ չեմ ուզում նորից եմ ասում գուշակություն անել, որովհետև չգիտեի վերջին 6 ամիսներին ինչ է կատարվում իրականում Արցախում, եւ տեսնելով Ադրբեջանի այն ամենը, որ նրանք ոչնչացնում էին ամեն հայկականը, ինչ որ այս հարցերի շուրջ որոշակի, չգիտեմ, այդ շփումները որակեն որպես լրտեսություն, նորից սա այն թեման է, որը անտեղյակ լինելով խոսելը կարող է գործին վնասել, դրա համար ես կխնդրեի զերծ մնանք ընդհանրապես մինչև իրավապահների քննության ավարտը, որևէ կերպ փորձել կամ դրական կամ բացական խոսել այս թեմայի շուրջ, քանի որ գործը գտնվում է արդեն իրավական տիրույթում, եւ ավարտելուց հետո մենք նորից կարող ենք այս թեմային անդրադառնալ արդեն ավելի հստակ հիմքերով կամ հիմքերը կասկածները փարատելու տեսանկյունից։ Բայց ըստ էության այդ մեղադրանքը, որ ներկայացվել է, եւ կասկածները, որոնք վաղուց հնչում էին իր հասցեն, այսինքն երբ որ արցախցիները վերադարձան եւ ինքը մնաց, այդ ժամանակվանից այդ խոսակցությունները գնաց, այսինքն ավելի վաղ շրջանի հետ կապված է մեղադրանքը ներկայացվում լրտեսության, ոչ թե վերջին 6 ամիսը, որ մնացել է այնտեղ։ Այն դրա մասին խոսում էին, դա իրավապահ մարմինները չէին, եւ տեսել ենք, թե ինչպիսի անձերի մակարդակով էին խոսում եւ կեղծ տեղեկություններ տարածում, որը հերքվեց, եւ այդ ամենից հետո ինչ որ պաստոն հիմա մեղադրանք առաջադրվեց եւ ձերբակալվել կալանավորում մեղադրանք առաջադրելը դեր հանցագործությունը, այսպես ասած, փաստերով ապացուցված չէ, եւ դրա համար թեկուզ եւ այսօր կա այդ մեղադրանք առաջադրված, գործը ընթացքում է, եւ այդ ընթացքը կփորձի ամեն ինչ երևի թե ինչքան հնարավոր է լուսաբանվի, եւ շատ մարդիկ արդեն կողմնորոշվեն, թե ինչ հարցում ով ինչ մեղքի բաժին ունի։ Իրավական տիրույթում եք տեսնում գործընթացը, թե քաղաքական։ Սարգիս Գալստյանը այդքան էլ քաղաքական դեմք չէր, ես չեմ ուզում կապել, որ սա կարող է քաղաքական լինել, եւ նորից եմ կրկնում, գործը ցույց կտա ընթացքը, թե ինչ ուղղությամբ է գնում ընդհանրապես։ Օրինակ ինչ կարող են ունենալ ցանկություն մասնավորապես իրեն թիրախավորելու, եթե ենթադրենք, որ քաղաքական նաև գործընթաց է։ Ես չեմ կարող, չեմ ուզում գուշակություններով զբաղվել, եւ մեկ անգամ եւս փորձեմ կրկնվել, քանի որ չունեմ որևէ փաստ, որևէ ինֆորմացիա, ես դրա մասին խոսելը այս պահին չեմ գտնում, որ ճիշտ է, գործին կօգնի։ Ես ձեզ հետ կապ հաստատել եմ, փորձել են ձեզանից տեղեկություններ ճշտել, օրինակ իր գործունեության վերաբերյալ եւ այլն։ Լրատվականներն են շատ իրավապահ մարմինները նկատի ունեմ։ Երբևիցե նման փորձ չի եղել։ Մտերիմ չեք եղել։ Դե դուք եք ասում, մենք անձնական կապեր ունենք, բայց անձնականն ու պետական շահերը մի քիչ ճիշտ չի բերել համակցել իրար։ Քաղաքական առումով մենք քաղաքական դաշտում այնքան էլ համակերներ չէինք։ Վերջին ընտրությունների ժամանակ 20 թվականի Արցախում նա գտնվում էր այլ դաշտում, ես այլ դաշտում։ Իշխանության ներսատարում Արեք Հարությունյանը։ Այո։ Հետագա գործունեության ընթացքում էլ կենսագրությունը, եթե Սարգիս Գալստյանի նայեք, երևի թե շատ բան կասի։ Դե հետո Պաստորեն Սավեր Շահրամանյանի աշխատակազմում նա ընդունվեց աշխատանքի։ Վերջին օրերին, արդեն իսկ բռնի տեղահանման վերջին օրերին, այո, հրամանագրով նշանակվեց աշխատակազմի ղեկավարի տեղակալ, եւ այդ հրամանագիրը հայտնվել էր արդեն մամուլում, եւ բոլորը տեսան, որ Սարգիս Գալստյանը այն զրպարտությունները, որ ասում էին իբր Ստեփանակերտի բարեկ է, կեղծ լուրեր են տարածել, եւ այդ հրամանագրով փաստվեց, որ նա մնացել է այնտեղ որպես պետական պաշտոնյա։ Իսկ Արցախում քանի արցախցի է մնացել։
կարմիր խաչի տվյալներով, եթե չեմ սխալվում, մոտ 20 հոգի։ Խոսենք վերջին հայտարարությունից Նիկոլ Փաշինյանի, նա կառավարության նիստի ժամանակ անդրադարձավ Արցախի ղեկավարության այստեղի ներկայությանը եւ նա դա համարեց ազգային անվտանգությանը սպառնալիք եւ ասեց անհրաժեշտության դեպքում քայլեր է ձեռնարկվելու։ Ինչ քայլեր կարող են հաջորդեն եւ ազգային անվտանգությանը ինչով է սպառնալիք ներկայացնում Արցախի ղեկավարության այստեղի գործելը։ Արցախի ղեկավարությունը, Արցախի պետական ինստիտուտները երբևիցե Հայաստանի անվտանգությանը սպառնալիք չեն եղել եւ չեն էլ կարող լինել։ Մենք բոլորս գիտենք, որ Արցախը երբ որ կար տարածքում իր գործում էր բոլոր պետական ինստիտուտները, Հայաստանի անվտանգության դարպասներն են։ Եվ Հայաստանի անվտանգության դարպասները բացելով, հենց Նիկոլ Փաշինյանը բացեց այդ դարպասները թշնամու առաջ, այսօր փորձում է հերթական մեղավորներ մանգալ եւ նշանակել այդ մեղավորներին, ցավալի մարտահրավերներ կան Հայաստանի Հանրապետության արչեվ ծառացած, որը չի առնչվում Արցախի պետական ինստիտուտների հետ, այլ հենց առնչվում է մեր պետական սահմանների հետ։ Բոլորս գիտենք, որ նախապատրաստում են գյուղեր հանձնել, Ադրբեջանը արդեն իսկ ներխուժել Հայաստանի սուվերեն տարածք մի քանի տեղում, եւ այս ամենի հերթական մեղավորի նշանակումը, քանի որ արդեն մեր հասարակությունը հասկացել է, որ ծեծված թեմաներ է էլ չի կարում նորից առաջ բերել, թե նախկիններն են մեղավոր, քանի որ արդեն իսկ Նիկոլն է 6 տարուց ավել ղեկավարելով, կարելի արդեն դասել նախկինների շարքին, եւ 6 տարի անընդմեջ բոլոր ձախողումներով մեղադրելով, չգիտենք, նախկիններին որակումներ տալով, թե 91 թվականին էր Արցախը հանձնվել կամ այս ձախողումը 94 թվականի հետևանք է, արդեն իսկ հասարակությունը հասկանում է, որ մանիպուլատիվ կերպով փորձում է Նիկոլ Փաշինյանը չոր դուրս գալ ջրից, զգալով, որ արդեն իսկ այդ թեզերը չեն աշխատում, երևի իր ծրագրի մաս է կազմում նաև հենց Ղարաբաղից բռնի տեղանված մեր պետական ինստիտուտներին նկատմամբ որոշակի մանիպուլատիվ հայտարարություններ անելով հերթական մեղավորները նշանակի, ասելով Հայաստանում գործում է մեկ իշխանություն, կառավարություն, եւ դա Հայաստանի կառավարությունն է, եւ երբևիցե թե Արցախի իշխանությունների կողմից, թե որևէ այլ պետական ինստիտուտի Արցախի կողմից դա կասկածի տակ է դրվել կամ կոնկուրենտ էին Հայաստանի իշխանություններին, այո, Արցախի ազգային ժողովը, կառավարությունը գործում է, ճիշտ է, հասարակական հիմունքներով, բայց նա չի գործում Հայաստանի Հանրապետության դեմ կամ Հայաստանի Հանրապետությանը զուգահեռ, նա գործում է Արցախի ժողովրդի վերադարձի իրավունքի, Արցախի ժողովրդի իրավունք միջազգային հարթակներում թեկուզ իրավունքի առաջ տանելու եւ Արցախի հարցը կենթանի պահելու ուղղությամբ, եւ ցա արդեն շարունակական է, 6 ամսից ավել է գործում են, չգիտես ինչու։ Դա է պատճառը, որ Փաշինյանը այդպես մտահոգություն է հայտնել, որովհետև Հայաստանի իշխանությունները վերադարձի հետ կապված չեն խոսում։ Արցախի նախագահը դեկտեմբերին հրամանագիր է ստորագրել, թե նոյեմբերին, չեմ հիշում արդեն, որ ինստիտուտները գործելու են հասարակական հիմունքներով։ Եվ այդ ժամանակ Նիկոլ Փաշինյանը այդ արտահայտությունը չարեց։ Եվ ամիսներ անց նման արտահայտություն կառավարության նիստում անելու, դա հենց հիմք է հանդիսանում մտածել, որ կան ցավալի զիջումների գնալու ուղղությամբ իրենք մտածում են արդեն այդ ուղղությամբ, որ այդ զիջումները պետք է անեն, եւ վեկտորը ուղղել Արցախի ինստիտուտների վրա, երևի թե մտածել, իրենց մտածելով ամենից հարմար տարբերակներ, որը ես համոզված եմ չի ստացվելու, քանի որ բոլորը հասկանում են, որ երեք չէ, որ սկսել է Արցախի պետական ինստիտուտները գործել, այլ Արցախի պետական ինստիտուտները երբևիցե չեն դադարել գործելուց, եւ այո, այսօր չկա Արցախի թե գործադիր, թե օրենսդիր իշխանությունը, գործում է հենց Արցախի տարածքում,
բայց քանի որ այսօր չկա այդ տարածքը, իշխանությունները կան եւ արցախցիների խնդիրներով, արցախցիների իրավունքների պաշտպանության առումով պետք է գործեն եւ գործում են։ Հիմա քալեր կարող են հաջորդել, կարծում եք, որովհետեւ նման նախազգուշացում փաստորեն արված։ Չեմ բացառում, քանի որ նորից եմ կրկնում, անկանխատեսելի է Նիկոլ Փաշինյանի որոշումները, տրամաբանության մեջ շատ դժվար է փորձել տեղավորել Նիկոլ Փաշինյանի կատարած քայլերը կամ գուշակել հաջորդ քայլերը։ Այսինքն ինչպես պետք է արգելվի այդ գործունեությունը իրենց կողմից։ Ուղղություն կա։ Հենց Նիկոլ Փաշինյանը զգաց, որ իր իշխանությունը այս կամ այն ձև վտանգված է եւ նա կարող է իշխանությունը թողնել, իհարկե անկառավարելի գործողություններ է սկսելու, այդ թվում նաև, այո, կարող է նաև այդ բոլոր, նորից եմ ասում, մեղադրանքները բարդի Արցախի պետական ինստիտուտների վրա եւ փորձելով ցույց տալ հանրությանը, որ տեսեք, ես ճնշումներ եմ գործում եւ սա ինչ որտեղ նաև ադրբեջանական կողմի պահանջներն են, որ միշտ նրանք ունեցել են, որ մեկը միշտ փակեն Արցախի հարցը, եւ այս իշխանությունները ցավոք սրտի տրվել են Ադրբեջանի օրակարգին եւ այսօր շարժում են այդ օրակարգով, նրանք նույնպես ձեռք ձեռքի տված Ադրբեջանի իշխանության հետ Արցախի հարցում, այո, նրանք փորձում են փակել Արցախի հարցը, բայց դա որևէ իշխանության, որևէ անձի մենաշնորը չի, որևէ անձ, որևէ քաղաքական ուժ չի կարող ժողովրդի ինքնորոշման իրավունքից հետ կանգնել կամ թույլ չտալ այդ ժողովրդին ինքնորոշվելու կամ փորձել դրա դեմ առնել թեկուզ եւ ուժային կառույցների միջոցով, դա չի հաջողվելու, կարող է որոշակի հետաձգի, որոշակի խնդիրներ առաջացնեն այս ճանապարհին, բայց վկայալու է ժամանակը, որ օրենքի ամբողջ խստությամբ պատասխան են տալու իրենց այդ քայլերի համար, եթե գնան այդ քայլերին։ Մետաքսի Հակոբյանը երեք մեր տաղավարում էր եւ նա անդրադարձավ ձեր հասարակական կազմակերպության գործունեությանը եւ ասաց, որ հանդիպում են տարբեր արցախցիների հետ եւ ցանկությունը մեծ է, որ նրանք փաստորեն վերադառնան Արցախ եւ մշակվում է, թե ինչ կերպ պետք է դա իրականացվի եւ նույն ինքնորոշման իրավունքի իրացման հետ կապված մակարդակներ կան, թեկուզ մակարդակի իջեցման դեպքում համաձայն են արցախցիները վերադառնալ, ասում են այդ ամբողջը կամփոփենք եւ փաթեթով կներկայացնենք նաեւ Նիկոլ Փաշինյանին եւ միջազգային կառույցներին։ Ինչ ակնկալիք ունեք, որ Փաշինյանը օրինակ կարող է իսկապես դիտարկել այդ առաջարկները։ Քանի որ սա հենց ժողովրդի հետ շփումներից իրենց իսկ տեսակետները լսելով, գրի առնելով, ամփոփելու արդյունքում ծնված առաջարկներ են լինելու եւ տեսլական, նա պետք է որ հաշվի նստի այս տեսլականի հետ, իսկ ընդհանուր առմամբ ես իմ խորին համոզմամբ, իմ անձնական կարծիքն է, որ Նիկոլ Փաշինյանի հետ Արցախի վերադարձ չի լինելու, եւ մենք բազմիցս հայտարարել ենք, որ Արցախ վերադառնալը անցնում է հզոր Հայաստանի միջով, իսկ քանի մենք ունենք նման պարտվողական պարտության սիմվոլ իշխանություն, եթե այսօր խոսում ենք պարտությունից, ապա միանշանակ հասկանում ենք Նիկոլ Փաշինյան, որովհետև բոլոր հարցերում նա պարտվել է, ծախողել է թե արտաքին դիվանագիտությունը, թե ներքին միասնությունը, եւ բառակտիր որ տիրես այս կարխախոսով 6 տարի ղեկավարած անձը երկար ապագա չունի, քանի որ գալու է այն պահը, որ ազգը համախմբվելու է, հասկանալու է, որ մեկ անձի պատճառով մենք ունեցանք այսքան կորուստներ եւ այս կորուստների հետագա հետբերումը կամ գոնե դադարեցումը պայմանավորված է այս անձի իշխանության չլինելու, և սա բոլորը հասկանալու են։ Այսինքն իշխանապողություն պետք է լինի, որ այս հարցերը, կարծում եք, իսկապես ներկայացվեն միջազգային կառույցներին եւ անկախ ամենից իշխանապողությունը լինելու է անկախ այս իշխանությունների ցանկությունից, վարած քաղաքականությունից, քանի որ իրենց մանիպուլատիվ թեզերը արդեն հակառակ էֆեկտ են տալիս, այլևս չեն աշխատում։ Շատերը արդեն ովքեր ժամանակին
Նիկոլին վերել են իշխանության, արդեն իսկ իրենք կարելի ասել զղջացել են իրենց սխալ ընտրության համար եւ այսօր փնտրտուկների մեջ են, թե ումով փոխարինեն երևի թե։ Եվ այս հարցին վաղ թե ուշ մեր հասարակությունը գտնելու է այս հարցի պատասխանը եւ գնալու է այդ քայլ ուղղությամբ։ Իսկ արցախցիները ինչպես են պատկերացնում այդ վերադարձը, օրինակ ինքնորոշման իրավունքի իրացման ցածր մակարդակը, դա արդյոք նույնը չէ, ինչ Փաշինյանն էր ներկայացնում, ասում էր, որ Արցախի կարգավիճակի նշաձողի իջեցում պետք է լինի, որն էլ հենց այդ ժամանակ բավականին կոշտ քննադատվեց հենց Արցախի ղեկավարության կողմից։ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն Արցախի հարցում է նշաձողի իջացրել, տեսեք, այսօր Հայաստանի Հանրապետությունը հայտնվել է Արցախի կարգավիճակում։ Այսինքն, երբ որ առանց Արցախի իշխանությունների անմիջապես մասնակցությամբ բանակցում էին Արցախի վերաբերյալ, այսօր տեսնում ենք, որ շատ տեղեր առանց Հայաստանի իշխանությունների կարծիքը հաշվի առնելով կամ նրանց առաջարկները հաշվի առնելով խոսում են Հայաստանի աջակատագրի մասին։ Եվ Հայաստանի Հանրապետության նշաձողն է իջեցրել ընդհանուր առմամբ Նիկոլ Փաշինյանը, ոչ միայն հորդորում էր, որ Արցախի նշաձողը իջեցնել, եւ ընդհանուր առմամբ թե նշաձողի իջեցնելը, թե պահելը, թե բարձրացնելը, դա օրվա իշխանությունների խնդիրն է, եւ քանի որ Արցախի հարցով Հայաստանի Հանրապետությամբ պետական մակարդակով էին նշաձողը կամ պահում կամ բարձրացնում, ապա դա հենց իր խնդիրն էր եւ նա չնայած այդ կոշտ քննադատություններին, որ հնչեց Արցախից Նիկոլ Փաշինյանի հասցեին, նա այդ ճանապարով գնաց, նա ձեռքերը լվաց Արցախից եւ լինելով Երրակոմ փաստաթղթի կոմ, որ ստորագրել է, նա հորդորում էր, որ Արցախը գնար բանակցեր Ադրբեջանի հետ։ Այն դեպքում, երբ որ Արցախը այդ իր ստորագրած փաստաթղթի շահառուն էր, ոչ թե կողմ, եւ որպես կողմ նա պարտավոր էր պահանջել մյուս երկու կողմերից տեր կանգնել իրենց ստորագրությանը, բայց նա չգնաց այդ ճանապարհով, այլ իրոք նշաձողը իջացրեց, փակեց իր մեջ արդեն Արցախի հարցը եւ հորդորում էր, որ ուղակի բանակցությունների գնանք, բայց տեսնում ենք, որ այսօր Հայաստանը ուղակի բանակցություններում չի կարողանում Ադրբեջանի հետ ընդհանուր եզրեր գտնել, քանի որ Ադրբեջանի առավելապաշտ քաղաքականությունը եւ հաշվի առնելով իշխանությունների պարտված լինելը, պարտվածների հետ վերևից են խոսում։ Եվ այսօր Հայաստանի իշխանությունները չեն կարողանում տեր կանգնել մեր պետական շահերին, լինելով պարտված թե դիվանագիտության մեջ, թե պատերազմում։ Իսկ ինչպես եք պատկերացնում այդ վերադարձը, երբ ասում եք, որ մակարդակի իջեցում կարող է լինել, բայց անվտանգություն ապահովեն եւ մենք վերադառնանք։ Ես չեմ ուզում այսօր իմ կարծիքը հնչեցնել, քանի որ մենք շարունակական այս ծրագիրը կյանքի ենք կոչում եւ եւս Գյումրիում ենք շաբաթօրը նման հանդիպում ունենալու եւ փորձելու ենք բոլոր մարզերում, մարզկենտրոններում նմանատիպ հանդիպումներ կազմակերպել եւ ուզում ենք ներկայացնել ոչ թե մեր անձնական տեսակետները, այլ հավաքական արցախցիների տեսլականը, ամփոփելով արդեն իսկ մենք կներկայանանք, թե ինչ են ուզում արցախցիները, այլ ոչ թե Դավիթ Գալստյանը կամ Մետաքսե Հակոբյանը կամ Արցախի ղեկավարությունը կիսում է այս տեսակետները, օրինակ այն վերլուծությունը, որը մենք ունենալու ենք այս հանդիպումներից վերջում ամփոփված, իհարկե ներկայացվելու է եւ Արցախի իշխանություններին, եւ Հայաստանի իշխանությունները, եւ համայն աշխարհին, որ սա է արցախցիների այն տեսլականը, որի պարագայում կարող մենք պատրաստ ենք վերադառնալ։ Իսկ ինչ որ շոշափելի արդյունքներ կան, օրինակ Վարդան Օսկանյանը այդ Արցախ վերադարձի այդ հանձնախմբի ղեկավար կարգվեց, միջազգային կառույցներում բանակցելու հետ կապված, այս խնդիրը բարձրացնելու հետ կապված, զգում եք առաջընթաց, որ կարող է լինել։ Այո, իհարկե, մենք տեսանք այն 50 քաղաքներում այն ակցիաները, որը նվիրված էր հենց Արցախին, այսօր իսկ Վարդան Օսկանյանը գտնվելով արդ երկրում, որոշակի հանդիպումներ է կազմակերպում, հանդիպումներ է ունենում, ճիշտ է, այս հանձնախումբը չի կարող փոխարինել պետական ապարատին, ասենք եթե Հայաստանի արտգործնախարարությունը
այսօր գոնե օգներ կամ գոնե չխանգարեր այս գործընթացին, իհարկե պատեհ անպատեհ առիթներով հայտարարություններ է անում, որ նրանք այլևս Արցախը թեման փակ է, Արցախի խնդիր գոյություն չունի, որը Ադրբեջանի պահանջն է, եւ տրվելով Ադրբեջանի պահանջին իհարկե դժվարանում է այդ գործընթացը, բայց քանի որ սա մեր իրավունքն է եւ մենք ամեն ինչ անելու ենք տեր կանգնելու այս իրավունքին, գոնե այս ժամանակահատվածում մենք պետք է կարողանանք Արցախի հարցը կենթանի պահել, որպեսզի իրոք չլինի Ադրբեջանի ցանկությամբ մեկն միշտ փակվի Արցախի հարցը։ Դա մեր պայքարը չի, դա արցախցիների պայքարը չի, դա 88 թվականին սկսվել է ազգային ազատագրական շարժում, եւ սա հայ ազգի, Արցախը արցախցիներին չէ, հայ ազգինն է, հայինն է, եւ հայը պետք է տեր կանգնի այև Արցախին եւ իր մեր ինքնորոշման իրավունքին, եւ համոզված եմ, որ իշխանությունները անցողիկ են, ժամանակավոր են, պատմությունը ամեն մեկի արածով իր գնահատականը տալու է, եւ չի ուզենա, որ հայ ազգի պատմության մեջ, հայոց պատմության մեջ ունենանք նման իշխանություն, ինչ ունենք այսօր։ Բայց հասկանալի է, որ արցախցիների վերադարձը նաև պայմանավորված է աշխարհ քաղաքական շահերով, եւ պետք է, այսպես ասած, այդ շահերը նաև համընկնի արցախցիների իրավունքների հետ։ Հիմա, երբ դուրս եկան արցախցիները, ԱՄՆ-ից էին անընդհատ հայտարարություններ հնչում, որ նրանք պետք է վերադառնան Ռուսաստանից, եւս վերջերս նման հայտարարություն եղավ։ Ինչ հեռանկարներ եք տեսնում, եւ հիմա եւ այսքան անորոշ է աշխարհում այս իրավիճակները, լարվածությունը երկկողմանի արևմուտք Ռուսաստան, հնարավորություններ կլինեն թե ոչ։ Թե որ ժամանակ պետք է անցնի։ Հնարավորությունները միշտ էլ կան, պետք է կարողանալ ճիշտ ներկայացնել։ Երբևիցե միջազգային հարթակներում, համենայն դեպս հրապարակային, որևէ մի պետություն չի անտեսել ազգերի ինքնորոշման իրավունքը։ Սակայն դրա մասին հակառակ կողմից եթե չկա պահանջ, ապա միջազգային հանրությունը եւս չի անդրադառնում այդ հարցին։ Բայց երբ այնտեղ եկ այդ հարցը փաստորեն մոռացվեց նույն միջազգային հանրության կողմից։ Քանի որ մեր շահերը ներկայացնողները հենց կողմնակից էին, որ մոռանան։ Եթե Արցախ ներկայացնողները, այսինքն Հայաստանի արտգործնախարարությունը, Հայաստանի վարչապետը, եթե նրանք մոռացության չտային, նրանք պահանջատեր լինեին, այդ հարցը չէր փակվի եւ մոռացության չէր մատնվի։ Եվ խոսենք Ադրբեջանի կողմից մի քանի օր առաջ արված անոնսին, որտեղ պետք է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հարցազրույց տար եւ օրներ նույնիսկ նշանակված, բայց այն չեղարկվեց։ Դուք ինչ վտանգներ եք տեսնում, նախ արդեն իսկ հասկանալի է, որ պարտադրված հարցազրույց է դա, եւ հասկանալի է նաեւ, որ այսպես ասած կոմպրոմատներ է հավանաբար Ադրբեջանը ուզում հավաքել ոչ միայն Արցախի հետ կապված, նաև Հայաստանի հետ կապված, եւ ինչու չեղարկեց այդ հաղորդումը, կարծում եմ։ Ընդհանրապես միջազգային իրավունքի տեսանկյունից եթե վերցնենք, ապա զենքի սպառնալիքի տակ տրված հարցազրույցները չի կարող որևէ ձեր ասած կոմպրոմատ առաջացնել, քանի որ բոլորն էլ միջազգային հարթակներում էլ, մենք բոլորս էլ հասկանում ենք, որ գերեվարված, կալանավորված եւ իրենց անորոշ ճակատագրով անձիկ ինչ պարտադրեն, այն էլ խոսալու են, եւ դա հիմք ընդունել հետագայում ասել, որ տեսեք, այս հարցին այսպես անդրադարձան կամ այն հարցը այս ձեւ մեկնաբանեցին, դա բոլորին էլ հասկանալի է, որ լուրջ չի ընդունվի, եւ հենց չեղարկել է, ինձ թվում է, դա իրենք եւս փորձել են վերլուծել իրենց ինչքան օգուտ կտա Ադրբեջանին կամ ինչքան վնաս կտա, երևի թե վերլուծելով այդ ամենը նրանք հասկացել են, որ վնասները Ադրբեջանի համար հենց ավելի շատ են, քան օգուտները, դրա համար էլ չհեռարձակեցին, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Դրանով եք բացատրում։ Եթե եթեր չգնաց, այո, ես մտածում եմ, որ հենց իրենք հասկացան, որ դա իրենց որևէ
քաղաքական դիվիդենդներ չի տալու եւ չգնացին այդ քայլին։ Իսկ նրանց վերադարձի հետ կապված հույսեր կան առհասարակ։ Ցավոք սրտի չկան, քանի որ պետական մակարդակով չենք տեսնում, որ այդ հարցով զբաղվող գերատեսչություն կա կամ ինչ որ խումբ կա կամ հենց իշխանությունները փորձում են միջազգային հարթակներում այդ հարցը բերել օրակարգ, նրանց վերադարձը պայմանավորված է Ադրբեջանի վրա ճնշումներով։ Եթե այսօր մենք հակառակ կողմում ենք, մենք ենք այսօր ճնշված Ադրբեջանի կողմից եւ չենք կարողանում այդ ճնշումից դուրս գալ։ Ոնց կարող են Ադրբեջանին ճնշել, եթե չլինի այդ միջազգային ճնշումը Ադրբեջանի վրա, իսկ այդ ճնշումը այսօր մեր իշխանությունները չեն կարողանում ապահովել, իզորու չեն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ էլ շնորհակալություն։ Զրուցակիցս Արթարություն եւ Վերադարձ հասարակական կազմակերպության համահիմնադիր Դավիթ Գալստյանն էր, շնորհակեք մեզ հետեւել, կհանդիպենք։